գնում ենք Գեղհովիտ գյուղ։ Մենք ողջունում ենք ձեզ Մարտունու Գեղհովիտ գյուղը, որտեղ շատ սիրված մայրիկ է ապրում։ Իրանք իրենց կողմից իշկարան անում են։ Եվ նա ունի անակնկալ իր դստեր ու որդու կողմից։ Ես մտածում էր, է ծավտար։ Ինչի առիթով մենք հիմա գնում ենք, հասնենք նրան եւ ուրախացնենք։ Գրկի, ջիջարով գրկ, արդեն իմ ու Վարդանի վաղեմի երազանքը իրականացավ։ Ես շնորհակալ եմ եւ պարտական իմ բարի հետևորդներին։ Սյուզի ընկերուհին Ալինան նույնպես իր կողմից մի ծաղիկ է որոշել նվիրի մեր տիկին Էլմիրային եւ բարեկամներ, հարգելիներ եւ իմ հաղթանակներով ուրախացող մարդիկ, այս պահին մենք գնում ենք Գեղհովիտ գյուղ, Մարտունու Գեղհովիտ գյուղը, որտեղ շատ սիրված մայրիկ է ապրում։ Եվ նա ունի անակնկալ իր դստեր ու որդու կողմից, ինչի առիթով մենք հիմա գնում ենք, հասնենք նրան եւ ուրախացնենք։ Սեր տանենք ու հարգանքը երեխաների սրտից դուրս եկած դեպի մայրիկը։ Եվ այսքանի մեջ ես ինձ մենակ լավ եմ զգում, որ գնում ենք ուրախացնենք մայրիկին, եւ առավել լավ եմ զգում, որ արդեն իմ ու Վարդանի վաղեմի երազանքը իրականացավ, մենք արդեն ունենք ամենագնաց։ Իսկ թե ինչ ամենագնաց, ինչ ասեմ, Վարդան, որ այ ցույց տանք ինչ ամենագնացի մասին է խոսքը։ Մենք ու ինչի համար ես շնորհակալ եմ եւ պարտական իմ բարի հետևորդներին։ Դուք եք ինձ հասցրել այսօրվան։ Դուք եք մեղավոր, որ ես հիմա քշում եմ Porsche։ Շնորհակալ եմ բոլորիցդ, իսկ հիմա շարունակենք մեր ճշմարիտ ճանապարհը, այս անգամ արդեն Porsche-ով, էլի Mercedes, Porsche, էլի BMW, Porsche, Porsche ենք մենք սիրում, Porsche-ն է ամենալավը։ Գնացինք։ Ընկերներ, ընկել ենք Porsche քշելով, մոռացել ենք ճանապարհը նկարենք, մեզ ներող կլինեք, մենք արդեն Գեղհովիտ գյուղում ենք եւ հենց հիմա արդեն պետք է փնտրենք ու գտնենք Հոբելյարին։ Հոբելյարի տան տեղը, որ ամեն ինչ սիրուն կազմակերպենք, սիրուն տեղը տեղին կազմակերպենք։ Դենանք, որ ենք գնում մենք, բարի օր ձեզ, բարի օր։ Ծերունդն է գեղեցիկ, փոքրիկ, մեծանում են Գեղհովիտի փողոցներում։ Հիմա մենք պետք է նրա հետ կապնվենք, որ հասկանանք ինչ ենք անում։ Էս էլ մեր Հովասափի Կարենի մոտ եկանք, էլի։ Ընկերներ, մեր տիկին Էլմիրայի ծննդյան օրն է այսօր եւ նրա երեխաները Սյուզին եւ Գասպարը որոշել են ուրախացնել նրան։ Եվ ասեմ ձեզ, որ այս անակնկալը այնքան գեղեցիկ ու բարի է, որ Սյուզի ընկերուհին Ալինան նույնպես իր կողմից մի ծաղիկ է որոշել նվիրի մեր տիկին Էլմիրային եւ նրա օրը էլ ավելի գեղեցկացնի։ Հիմա մենք Գեղհովիտ գյուղի ներսում ենք, ասֆալտ թափած փողոցը էս է։ Դառնում է էս։ Հա։ Բայց էս ասֆալտ թափած փողոց չի։ Ընկեր, անակնկալը Պետրազավոդսկից իր որդու Գասպարի կողմից է։ Էս հարցը։ Իր աղջկա Սյուզի կողմից։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Մեր տիկին Էլմիրա այս տունը սենց են եթում։ Էլմիրա։ Հա։ Ո՞վ է Էլմիրա։ Ամուսնու անունը ասած, բայց մոռացանք։ Գասպարը տղայի անունը, մենակ է ապրում, Գասպար Սյուզի, երկու երեխա ունի։ Ստե այս էս որ եթում եմ աչի երկրորդ տունում տունն է։ Աչի երրորդը, շնորհակալ եմ, ապրեք։ Հա։ Երրորդ տունն է, այս տունն է, էլ երևի, հա։ Երրորդ տունն է էսա, չէ՞ ելնում, Վարդան։ Բայց երկու հարկ։ Բարեկամներ, մենք հիմա դեռ, հա։ Հա, մի հատ էլ ծաղիկ ունենք, չէ՞։ Մեծ ախպեր, հազար բարի։ Տիկին Էլմիրա այս տունը որտեղ է։ Ձեր տունը մեկ է։ Ձեր տունը մեկ է։ Հա, ճանաչում ես ինձ։ Հազար բարի։ Բա ի՞նչ է քո անունը։ Հա, Ռազմիկ։ Ռազմիկ ծած կամ պարոն Ռազմիկ։ Չէ, Վարդանն է, Վարդանն է, հա, Վարդանն ու Ստեփանը։ Էս տունն է, հա։ Այսօր իրա ծնունդն է։ Ուրախանալու է, չէ, երևի։ Կուրախանա։ Ինձ թվում է կուրախանա։ Լավ ենք, լավ։ Վարդան, հենց զգաս բան եմ արել, հենց որ զգաս մոռացել եմ փողոտամ, կասես, հա։ Դե գնացինք ուրախացնելու նրան։ Գնում ենք ուրախություն տեղ հասցնենք։ Մենք ողջունում ենք ձեզ։ Դուք եք մեր տիկին Էլմիրան, հա։ Օրորոցում աչք եմ բացել, առաջին բառը մայր եմ ասել։ Երեխաներ, ծափեր տվեք, չէ՞ որ ուրախ օր է, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Մենք եկել ենք ձեզ ուրախացնենք, որ այսպես ժպտաք, իշ լավ է ժպտում եք, էլ չեմ ասում, հա։ Ձեզ գիտեք, չէ՞ ինչքան շատ են սիրում։ Շատ-շատ են սիրում ու սիրողներն էլ ավաղ այստեղ չեն։ Բայց նրանց սերը այստեղ է, տան մեջ, ձեր հետ, ձեր կողքին։ Առողջ լինեք, լավ լինեք, իրանց համար է ամենակարևորը, որ ու ժպտաք, ուրախ լինեք միշտ։ Իրանք էլ իրանց կողմից ինչ կարան անում են։ Հա։ Երեխեքս։ Ձեր օրը շնորհավոր, շնորհակալ եմ, որ ծնվել եք ու իրենց կյանք եք տվել։ Գասպարը առանձնահատուկ շատ ուրախ է ձեր որդին։ Պետրազավодսկից։ Այո։ Պետրազավодսկ, պրիվետ։ Պրիվետ, պրիվետ։ Դե մի հատ լավ երազանք պահեք, չեք թող կատարվի։ Արև է ջերմություն, մայր սերը հեքիաթի է նման, որտեղից քեզ այս Ու անգին մայրիկն եք։ Ապրես, ծափ դու։ Հա։ Ես մտածում էր, է ծափ։ Տարիներն են կյանքդ մասել։ Ավելի լավ գրկելու տարբերակ առաջարկեմ։ Արի, արի։ Այս ծաղիկները մի հատ մեր Գասպարի կողմից։ Դու ի՞նչն ես, քո ի՞նչն է։ Տատին, հա։ Դե մը տատին նվիրի։ Մայրս մեկ ապտակ է տվել, որ որդին ճամփից չի շեղվել։ Չկա սիրտ ավելի ուժգին։ Նայեք, ուրեմն անակնկալին ճիշտ է, ձեր երեխաները խառն են, իրանք են կազմակերպել, բայց մի հոգի էլ ունենք, որ շատ է ուզեցել ձեզ ուրախացնի։ Բայց մինչ իր ուրախության մասին խոսալը, մի հատ էլ նվեր ձեզ տամ, քանի չեմ մոռացել։ Էս հատուկ Սյուզի կողմից։ Է մնացածը Գասպարի կողմից։ Իսկ էս մի ծաղիկ ում կողմից ալնել, հələ ասեք։ Հələ չեմ, բա, իմացավ։ Շատ է սիրում ձեզ Ալինան։ Մայր սերը հեքիաթի է նման, որտեղից քեզ այսքան բարություն, մայրական սերը չունի Այսինքն միշտ այսքան սիրված լինեք, ժպիտներդ անպակաս, ոտներս խերով ձեր օջախ, իսկ մենք հիմա հեռանում ենք։ Քիչ-քիչ, կամաց-կամաց։ Դե ձեզ լավ օր։ Շատ լավ օր եք ծնվել։ Այսօրը ինձ համար էլ է կարևոր։ Այսօր էր, որ ես դարձա Պորշկայինի տեր, բայց հələ ուրախանում եմ, չգիտեմ, էլի կաղակրս տխրելու պահեր էլ, որովհետև բոլորը վախեցած են այս մեքենայից։ Վարդանն էլ։ Վարդանի վեջին չի։ Հենա, համարները փոխելու ենք էլի, բայց էսի մեր Գարոյի համարներն ա, մեր հոկտեմբերյանցի Անուշ աղբոր համարներն ա, ես հետ կտամ, այդ չեմ պահի ինձ, բայց այ մեքենան էլ հետ չեմ տալու։ Այս նրա համար։ Բայց դու զգացիր, որ անջատին ոնց գլուխներս հանգստացավ։ Դե դու լայք են բաժանորդագրվեն, իսկ մենք Վարդան, դու նստի գնանք։ Ընկերներ, Արմաղանը այսօր առանձնահատուկ գեղեցիկ է, հենց մեր գնացած օրվա նման է, պատված ամպերով, այսօր ամպերի հետ հանդիպում ունի նաև, չէր ցանկանա, որ հյուրեր ունենար։ Իհարկե, մենակ մեզ կուզեր, որ գնայինք, բայց մենք դեռ չենք կարող։ Հələ որ մեզ համեստ ենք պահում այն ճանապարհներին, որտեղ կարող ենք գնալ։ Հələ մի քիչ ծանոթանանք մեր մեքենային, տենակ ինչ ձևի ավտո է, նոր կսկսենք վարել։ Եթե նկատեցիք, ես մի քիչ հուզված եմ, որովհետև սա իմ կյանքում կարևոր փոփոխություն էր, ինչպես նաև Վարդանի, ամպերը նկարի Վարդան, այդ փոփոխությունը ինձ չի կուրացրել, որ ես գեղեցկությունը չտեսնեմ։ Նկատեք ձեր շուրջը ամեն գեղեցիկ է և միշտ վայելեք այն, որովհետև այն մի պահ է տրվում ու այդ պահը պետք է բաց չթողես։ Այ օրինակ, որ Windows XP-ն սարքելուց տեսնեին այս տեսարանը, վստահ եմ, որ հենց սա էլ կդնեին Windows-ի վրա։ Եվ շատ անհարմար պահի մի վազանց տեղի ունեցավ, որ այդքան է սրտումից չէ, Վարդան, զգացի, որ սրտումից չի։ Բայց դե գնա վախտը չի, մի քիչ սովորեմ նոր էլի, հա։ Գնացի։ Էրզրումից տարի։ ճաչեցին, մեր պապերը օջախ հիմնեցին, մեծ առաքյալ գյուղս կոչեցին։ Հայրենի գյուղ ծոցիդ հայ զավակն եմ, պաղաղբյուրիդ ջրին ես կարոտ եմ։ Սուրբ խաչը քեզ լինի պահապան, մեծ առաքյալ զավակն եմ քո տան, փոքրիկ դրախտ մեծ Ջավախքում, Արենցին է գովքդ երգում։ Սուրբ խաչը քեզ լինի պահապան, մեծ առաքյալ զավակն եմ քո տան, փոքրիկ դրախտ մեծ Ջավախքում, Արենցին է։